Պատերազմի օրերին Արցախից Հայաստան տեղափոխված ընտանիքները շարունակում են մնալ անտուն։ Հայաստանում ապագա կառուցել այս պայմաններում չեն պատկերացնում, իսկ հետ վերադառնալ Արցախ չեն ցանկանում։ Հոգեբանական շատ ծանր վիճակում գրեթե մենակ են մնացել։ Այս ամենի մասին նախ համառոտ։ Ես ադրբեջանական զինվոր մի այս պատերազմի ժամանակ չեմ տեսել։ Արաբներ, նեգրներ, չինացիներ։ Մեր հեռախոսների մեջ մնաց մեր տան նկարները մենակ։ Ղարաբաղցի թուրքեր են, ինչի են եկել այստեղ, մեր համար հաճելի չի, ասենք, որ մենք գանք ստեղ ու տենց բաներ լսենք։ Թող մեր տները թողնեին, մենք մեր տներում ապրեինք։ Քարտեզով տեսա, որ Շուշին ընկավ, դեռ լուրերը չէր հայտնել։ Բարեկամներին ցույց տվեցինք, ասացին ոչ, դուք լսել եք լուրերը, որ ասում է դրանք հին նկարահանություններ են։ 5 շրջանի հանձնման մասին խոսք կար, բայց Քաշաթաղի շրջանը չէի պատկերացնում։ Մինչև հիմա էլ ինձ համար երազի պես է այս ամենը։ Շատ դժվար է, շատ ահավոր։ Այ հերոսը այս տուհերն է, որ առանց որևիցե մի հատ վարկյան սպասելու 27 սեպտեմբերի 27-ին արդեն Ղարաբաղի ճանապարհին է։ Ինձ տարավ հոպարիսում, ասես բան հոպարիտ կնասես, ես մինչև պատերազմից հետ կնեմ։ Այդ բրանցները դրոշը կջարտեմ ու իմ դրոշը կդնեմ, հայրի, ու դրանք գնամ այդ միրիկից։ Հելանք դրոշը տնգելու, հելանք դերքերը մեր։ Պատերազմից հետո տներից զրկված արցախցիների մեծ մասը դեռ անտուն են և ապրում են ծանր պայմաններում։ Մինչ օրս ոչ Արցախի իշխանություններից և ոչ էլ Հայաստանի իշխանություններից որևէ լուրջ աջակցություն չեն ստացել։ Հարցին, թե ինչու լուծում չեն ստանում անտուն մնացածների խնդիրները, միայն մի պատասխան են ստանում, դեռ զոհվածների ընտանիքների հարցն ենք լուծում։ Բայց հնարավոր չէ արդյոք զուգահեռ զբաղվել նաև փախստականների խնդրով։ Շատերի հետ զրույցից հասկացանք, որ սնունդ վերջին անգամ համայնքապետարանները տրամադրել են դեկտեմբեր ամսին։ Շատերի համար նաև անհասկանալի է, թե ինչ եղան պատերազմի օրերին համայն հայության կողմից հավաքված գումարները։ Իշխանությունների հիմնական զբաղմունքը կարծես դարձել է մեղավորների փնտրտուքը, որոնց ցանկում իրենք բնականաբար չկան։ Անպատասխան մնաց այն հարցը, թե ով է մեղավոր, որ պատերազմի ընթացքում բավական չէ ժամանակին ու ճիշտ չկազմակերպվեց խաղաղ բնակչության տարհանումը, դեռ մի բան էլ պարբերաբար կոչ էր արվում տներում մնալ և տներից որևէ բան չհանել։ Ով է մեղավոր, որ տուն, տեղ, աշխատանք ու եկամուտ կորցրած այս մարդիկ այսօր պետության կողմից գրեթե օժանդակություն չեն ստանում և ստիպված են ինքնուրույն ուղիներ փնտրել իրենց կեցությունն ապահովելու համար։ Շատ դժվար է, շատ ահավոր։ Պատերազմում Ադրբեջանին մնացած հայկական տարածքներից բնակիչները դուրս են եկել ինքնակազմակերպման արդյունքում։ Շատերը բնակություն են հաստատել Երևանի հարակից տարածքներում։ Այցելել ենք նրանց և շատ ցավալի է, որ որևէ օժանդակություն չեն ստանում։ Ավելին կա հասարակության մի հատված, ով հայաստանցի արցախցի տարանջատումներով շատերին ստիպում է մտածել արտագաղթի մասին։ Եղբայրս ողեց։ Կոչ ենք անում բոլորին հիշել, որ Արցախը հայկական հող է և տարանջատելով արցախցի և հայաստանցի ընդամենը տարանջատում ենք Արցախը Հայաստանից։ Российские миротворцы обеспечивают безопасное возвращение беженцев на территорию Нагорного Карабаха. Всего на сегодняшний день вернулось 52 058 человек. Ստեփանակերտը վերադառնալու 12024 ադրբեջանցի փախստական։ Իշխանությունները պնդում են Լեռնային Ղարաբաղ մեծ վերադարձ ծրագրի մասին, որի համար արդեն հատկացվել է մոտավորապես 1 միլիարդ 200 միլիոն ԱՄՆ դոլար։ Կամ նրանք պատրաստվում են բանակ կառուցել եւ հողեր վերադարձնել, թող փորձեն։ İndi sıçan kimi oturublar. Ես փոխել եմ, որ այդ միրիկը մեր ալնի։ Թող փորձեն։ Ոզման սաղ գուղեր եմ ելնել, դասերան դասարա։ Թող փորձեն։ Ոդրանք գնամ իզից։ İndi sıçan kimi oturublar. Земля Арцаха армяне были всегда. Земля Арцаха армяне были всегда. Այդ բրանցները դրոշը կջարտեմ ու իմ դրոշը կդնեմ։
հայրի, ու դրանք գնան այդ միրիկից։ Էլանք դրոշը տանգելու, վերցել ենք դիրքերը մեր։ Երեք Ալիևները Շուշիում այցելել են Արցախի կառավարության կողմից վերանորոգված մահմեդական մզկիթ, որը նույնիսկ ռազմական գործողությունների ընթացքում չի վնասվել։ Արցախից եկած հազարավոր ընտանիքների կորցրած գույքի հաշվառման եւ փոխհատուցման հարցերը դեռ թղթի վրա են, իսկ այդ ընտանիքները Արցախում արագ կառուցվող տներում բնակվելու մտադրություն չունեն։ Անվտանգության ապահովման մասին կոչերը անհիմն են համարում։ Նախընտրում են արտերկրում շարունակել բնակությունը, բայց ապրել ադրբեջանցիների հետ նույն քաղաքում չեն պատրաստվում։ Հատկապես այն բանից հետո, երբ Ադրբեջանը հայտարարեց, որ պատրաստվում է 12,000 փախստականների վերաբնակեցնել Ստեփանագերտում։ Իսկ անտուն անգործ ողջ կյանքը մեկ օրում թշնամուն թողած արցախցիները ամեն օր նամակներ են ստանում։ Ձեր վարկի հերթական վճարումը չկատարելու պատճառով այսինչ գումարի չափով տույժ է ավելացել։ Ասում է թող բռնագանձեն։ Ինչն են բռնագանձելու։ Ադրբեջանին մնացած ունեցվածքը։ Իդեպ այդ վարկերով շատերը իրենց տունն էին վերանորոգել։ Դուրս է գալիս տունը մնացել է Ադրբեջանին, վարկերը իրենց, ինչի մասին մտածեն։ Ադրբեջանին մնացած տների վարկերը մարելու, թե Հայաստանում նոր տուն կառուցելու մասին։ Առաջին իրողությունը խանգարում է երկրորդի իրականացմանը, իսկ ինչ է մնում, եթե ոչ արտագաղթել։ Շատերը հենց այդ մասին էլ պատմում էին։ Մարտունու շրջանում բնակվող Արման Բաղդասարյանը 3 պատերազմների մասնակից է։ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ տեսել է, թե ինչպես են իր աչքի առաջ սպանել ընկերոջը։ Արցախյան երկրորդ պատերազմում վրեժի զգացումը մեծ է եղել։ Ասում է ինքը լավ գիտի ադրբեջանցիներին։ Կռիվ էր տալիս թուրքերի, նեգրերի, չինացիների, ում հետ ասես, բայց ոչ ադրբեջանցու։ Վերջիններից գրպաններից էլ մեծ քանակությամբ դեղեր ու հայկական անձնագրեր էր գտնում։ Ես ադրբեջանական զինվոր մի այս պատերազմի ժամանակ չեմ տեսել։ Արաբներ, նեգրներ, չինացիներ, սիրիացիներ, ուկրաինացիներ, մոտները հայկական փաստացի, վայնի բիլետել էր ելնում հայկական։ Մոնտեն, որ առաջի անգամ եկել է Ղարաբաղ, առաջի իր հրամանը գիտեք որն է, որ սահմանները փակեք, մարդ չհելնի Ղարաբաղից։ Այդ համար պատերազմը չենք տվել։ Իսկ ես մի ժամանակ տենց չէ։ 3 տարվա մեջ մարդիկ ես իմ քանի հարգանի ինչ դղյակներ են սարքում, չեն կարող մի հատ զենք առնեն, հա։ Խի մեկն ու մեկը չկայք, բացի Նելսոնից, Սողոմոնյան Նելսոնից։ Լսած կլնեք։ Նախկինում եղել է երրորդ պաշտպանականի հրամանատարը, միայնակ գեներալը, որ ես տեսել եմ, որ իր ռայոնից ինքը դուրս չի եկել, ոչ մի հրամանի էլ նահանջի հետ նահանջի, ոչ մի բանի էլ չի ենթարկվել, կայնելա նույն ձևի մարտունին պահելա, այդ այլ գեներալը, որ ես տեսել եմ։ Իսկ մնացածը, որ սենց շաներ խփում գեներալ էր, բուշլատ ու վատնիկ են կերել գեներալները, այսքան գեներալներ դարել։ Ուր էին այդ գեներալներ։ Հրամանատարներ բերում էին գիշերները զինվորներին, լցում խրամատները, լույսը բացում էր, այդ հրամանատարը չկար։ Այդ երեխան չգիտեր թուրքը որտեղից է իր վրա կրակել։ Այ հերոսը այս տուհերն էր, ով որ առանց որևիցե մի հատ սենց վարկյան սպասելու 27 սեպտեմբերի 27-ին արդեն Ղարաբաղի ճանապարհին էր։ Ինձ տարավ հոպարիստուն, ասես բան հոպարիտ կնսես, ես մինչև պատերազմից հետ կեմ։ Խոսում էիր ընթացքում հետը պապայի։ Չի զանգել։ Այն արցախցիները, որ թողել էին, փախել այդ Արցախի հիմար գնաց կյանքը զոհաբերեց, այդ է մտածում։ Եթե 2 կամ 3 օր պատալոք այս պատերազմը ուշ կանգներ, Ղարաբաղից մի հոգի մարդ սաղ դուրս չէր գալու։ Կենթանի մի հոգի մարդ դուրս չէր գալու։ Գայանեն երեխաների հետ տեղավորվել է Մասիսի շրջանում։ Արցախի իր տունը լքել է առանց որևէ իր դուրս հանելու։ Հայաստանում մինչև դեկտեմբեր միայն սնունդ են տվել։ Ձմեռը 3 անչափահասների հետ անց է կացրել վառարանը կարդոններով վառելով։ Տանտերը շուտով կգա Ռուսաստանից։ Չգիտեն որտեղ են ապրելու։ Իսկ այժմ արցունքն աչքերին պատմում է, որ ոչ մի հարմարություն չկա։ Դա էլ քիչ է կողքից խոսում են, թե ինքը արցախցի է ու ինչու պետք է իրեն օգնեն։ Գայանեին օգնում է միայն հարևանը։ Եթե տուն ունենա, բնակություն կհաստատի Հայաստանի ցանկացած մարզում։
իսկապես կլքի Հայաստանը, քանի որ մեկ անգամ արդեն իր տարիների աշխատանքը թողել է ուրիշին, երկրորդ անգամ չի պատրաստվում։ Արցախ վերադառնալ չի ցանկանում, քանի որ չի վստահում իշխանություններին։ Հայաստանում իր համար ավելի ապահով է։ Մեր հեռախոսների մեջ մնաց մեր տան նկարները մենակ։ Մտածում եմ, որ այնտեղ վտանգավոր է, ճիշտն ասած, շատերը, ասենք, մեր ծանոթներից գնացել են այնտեղ։ Ճիշտ է, մի պահ ես էլ եմ ուզում գնամ, բարեկամներ, ծանոթներ, ընկերներ, այստեղ շատ դժվար է, էլի, հələ ասենք ծանոթ չենք տենց ոչ մեկին, բայց վախը մի ձև հետ է քաշում։ Իրանց ասենք, որ խոսցնում ենք, ասում ենք լավ է տեղ, մենք էլ ենք ուզում գանք, այն մարդիկ են գնացել, որ ստիպված են եղել։ Ոչ մեկ, ասենք, մեզ այցի չի եկել, ապրել ենք ստեղ 5 ամիս եւ ավելի, ոչ մեկ մեզ այցի չի եկել, տեսնի մեկ ինչ պայմաններում ենք ապրում։ Հազիվ ասենք, այս տանը, որ ապրում ենք, ոչ մի հարմարություն չունենք, շատ դժվար է, շատ։ Ահա որ։ Բա որ կողքից անգամ ասում են եկել եք ստեղ մի հատ բան եք պահանջում, ինչ ասենք, ընդհանուր ժողովուրդը արցախցիներին ասում են գումար են տալիս, ախր այդ իրաց տված գումարը մեր մի պատը չարժի։ Մեր մի պատը չարժեր այդ տված կոպեկները։ Հիմա ես այդ գումարը հետ եմ տալիս, չեմ ուզում այդ գումարը, տանեն մեր տուն, ես մեր տունն եմ ուզում, հիմա իմ 5 տարեկան երեխան գիշերով համարյա է, գնում եմ իջե բախչի վերջը, որ գնա զուգարա, գիշերա վախում ամեն անգամ պետք է հետը գնամ, եթե տուն չունեմ, ջուր չունեմ, լույս չունեմ, գազ չունեմ, ինչքան կարամ ես բարեկամի լույսից օգտվեմ, պատկերացրու։ Մի հատ լույս են տվել, ասենք, որ մութ չլինի, ստե ասենք երեխաները, այս մի սենյակում ա լույսը։ Ասենք սնունդ մեզ վերջին անգամ տվել են դեկտեմբերի 25-ին, էլ դրանից հետո սնունդ չեն ստացել, օրերը տաքանում էր, քիչ-միչ էինք վառում, չգիտեմ էլի, ասենք, յաշիկ մաշիկ ենք վառել, տաքացել ենք, տենց օրեր էլ ա եղել։ Եթե այստեղ տուն չեղավ, Ղարաբաղում վախեցան գնացինք, մենք անպայման Ռուսաստան կգնանք։ Մեզ մեր տներից են, որ ասма քշեցի, բառից բուն իմաստով, Քարվաճառում պատերազմով չեն վերցրել։ Քարվաճառը նվիրել են թուրքերին։ Ղարաբաղցի թուրքեր են, ինչի են եկել այստեղ, մեր համար հաճելի չի, ասենք, որ մենք գանք ստեղ ու տենց բաներ լսենք։ Թող մեր տները թողնեին, մենք մեր տներում ապրեինք։ Արցախցիների տարհանումը իրականացվել է գյուղի բնակիչների կողմից եւ անկազմակերպ իրականացման արդյունքում մեծ մասը չեն հասցրել իրենց հետ վերցնել անգամ առաջին անհրաժեշտության իրերը։ Հիշեցնենք, որ ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի Հանրապետության սահմանադրության 3-րդ հոդվածում նշված է, որ մարդը բարձրագույն արժեք է։ Մարդու անոտարելի արժանապատվությունն իր իրավունքների եւ ազատությունների անկախտելի հիմքն է։ Այսպիսով մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների հարգումն ու արժանապատվությունը հանրային իշխանությունների պարտականություններն են։ Արցախից Հայաստան տեղափոխվածների հետ զրույցներից պարզ է դառնում այն, որ ավելի շատ աջակցություն են ստանում անհատներից եւ պետության հետ կապ չունեցող կազմակերպություններից։ Դուրս է գալիս, որ անհատներն ու կազմակերպությունները շատ ավելի միջոցներ ունեն, քան պետությունը։ Պետությունը ոչ միայն սովորական սնունդի ու հագուստի, այլ շատ ավելի կարևոր եւ մասշտաբային հարցեր պետք է լուծեր։ Մնում է հասկանալ, թե բացի սնունդից ինչու ոչինչ չի անում։ Գոնե այստեղ հների մեղավորությունը հաստատ պետք չէ փնտրել։ Քաշաթաղի շրջանի եւս մեկ բնակիչ պատրաստվում է արտագաղթել։ Պատերազմի օրերին որևէ մեկը չի տեղեկացրել, որ պետք է լքեն տարածքը։ Տարածքը գրավելուց ժամեր առաջ հասցրել է երեխաներին հեռացնել իր մեքենայով։ Ճանապարհին վթարի է ենթարկվել։ Հարցին, թե ինչ է զգում, երբ մտածում է, որ իր կառուցած տանը հիմա ադրբեջանցիներ են ապրում, լացում է։ Ապա արցունքն աչքերին ասում, որ եթե Հայաստանում է շարունակեն անտեսել կարտագաղթի։ Երկրորդ անգամ էլ լացում է, երբ հիշում է, որ հասարակությունը հայաստանցի արցախցի ասելով իրեն տարանջատում է։ Ինչպես ապրի այդպես։ Սեպտեմբերի 26-ի երեկոյան, երբ Facebook-ով ընթերցեցինք
Արայք Հարությունյանի խոսնակին հարց էին տվել, ասել էին բոլոր զինվորներին հավաքում եք բոլորին, գուցե կռիվ կա երկրում։ Ասել էր ոչ, նման բան չկա, ժողովրդին մի վախեցրեք։ Բոլոր տղաներին ճանապարհեցինք, 2-3 օր առանց լույսերը հանգցնում էինք երեխաների հետ, մարդկանց հետ։ Մնում էինք տանը, տներից դուրս չէինք գալիս։ Ամսի 29-ին կառավարությունը չէր հրահանգել, բայց մեր գյուղապետն ու տնօրենը ժողով արեցին, որոշեցին կանանց երեխաներին գյուղից հանեն, տանկերը փողոցով էին անցկացրել, լրիվ փողոցը սետկա էր դարձել։ 16 թվականին նույնպես կռիվ եղել էր, տանկեր գնացել էին, բայց փողոցներով չէին անցկացրել։ Ընդամենը 27-ից 29-ի դրությամբ 2-3 օրվա դրությամբ 100 զոհի եւ վիրավորի մասին էինք լսել, բայց ընդամենը այդ 1 ժամվա մեջ այնքան շտապօգնության մեքենաներ տեսանք, բոլորը վիրավոր, որ մարդկանց վիրավոր տանում էին, 29-ի դրությամբ տեղափոխվեցինք Հայաստան, եղել ենք տարբեր բարեկամների տանն ենք ապրել, բարեկամների տանը շաբաթը մեկի տուն, այստեղ էլ ենք եղել, ամիսներով գետնին էինք քնում, շատերը մեղադրում էին կամ գուցե խղճում էին, բայց մեզ համար հույս կար, որ պետք է հետ գնանք։ Այնտեղ շատ գեղեցիկ տուն ենք ստեղծել, 10 տարի ամուսնացած ինչ աշխատել ենք, ստեղծել ենք տուն, ապրանքներ էինք գնել վարկերով եւ այժմ փակում ենք վարկերը։ Ապրանքները թողել ենք թշնամուն, եթե ինչ-որ մեկը աջակցի, եթե ինչ-որ մեկը գործ առաջարկի, կացարան առաջարկի, գնանք եւ արտասահմանում բնակվենք։ Քարտեզով տեսա, որ Շուշին ընկավ, ճիշտն ասած, դեռ լուրերը չէր հայտնել։ Երբ որ քարտեզով հետևում էինք, տեսանք, որ Շուշին ընկավ, բարեկամներին ցույց տվեցինք, ասացին ոչ, դուք լսել եք լուրերը, որ ասում է դրանք հին նկարահանություններ են։ Ասում եմ, չի, այս քարտեզով օր-օրի առաջ են գալի, ժամ-ժամի ցույց է տալիս։ Շատերը չէին հավատում եւ հետո նոր լուրերը հայտնեց ընդհանուր կորուստի մասին։ Մտածում եմ, երբ որ երկրում կռիվ պետք է լինի եւ 1 օր առաջ ժողովուրդը տեղեկացված չէ, երբ որ գիտեն կա պարտություն, չեն իրազեկում ժողովուրդը ժամանակին տարհանվի դուրս գա։ Եվ գուցե ինձ թվում է մարդիկ գուցե իրենց գույքը իրենց հետ դուրս հանեին, երբ տղաները իջնում են դիրքերից, նահանջում են, նահանջից հետո ցույց են տալիս ադրբեջանցիները նկարահանություն, որ արդեն այդ տարածքներում են եւ ցույց են տալիս մի ամբողջ շենք զենքերով, դուք ես վատ ես զգում։ Իրանք վատն են, մենք իրանք չենք սիրի։ Ու իրանք կխփենք։ Պետքատում չսիրե թուրքերին։ Ես վարչապետն եմ դառնալու։ Որտեվ ես արել եմ, որ նրանք գնանք խփենք այդ դրան։ Բայց վարչապետ ունենք։ Վարչապետ? Այդ ինչ, վարչապետը? Ես փոխել եմ, որ այդ միրիկը մերա լինի։ Ու այդ դրան գնան ուստուր։ Այդ միրիկից։ Ուզում եմ սաղ գուղեր եմ լնեն, դասը իրանց աշխարհը։ Ադրբեջանցիների դրոշը կջարտեմ ու իմ դրոշը կդնեմ, հայրի։ Այդ ընթացքում եղբայրս զոհվեց հոկտեմբերի 10-ին Հադրութում։ Միայն դառնապես, որ լացել եմ ու իր կորուստի համար։ 5 շրջանի հանձնման մասին խոսք կար, բայց Շաթաղի շրջանը չէի պատկերացնում։ Մինչև հիմա էլ ինձ համար երազի պես է այս ամենը։ Դե հենց առաջին օրն էլ մենք մեծ կորուստներ ենք ունեցել։ Առաջ էին գալիս իրենք պատրաստված։ Եղբայրս խոսում էր, որ թեժ են, մարդերը թեժ են ու խաղաղություն էր ուզում, ասում էր մի օր հանգստանանք, այս ամեն ինչը ավարտվի։ Իր ընտանիքը դեռ պետական որևէ աջակցություն չի ստացել։ Դիմել են պաշտպանության նախարարություն, 1000+ հիմնադրամ, դեռ ոչ մի պետական աջակցություն չեն ստացել։ Ասում են, սպասեք, շատ են զոհվածները, ձեր հերթը կգա, դեկտեմբերից դիմել են, բայց դեռ հերթը չի եկել, որտեղ որ գնում ես, ասում, գնում են, գնացել դիմել է, ասում են միայն դուք չեք, այդ հարցից ինքը արդեն նեղվում է,
Արցախյան շրջաններ, որոնք Ադրբեջանի վերահսկողության տակ են անցել, եթե լուծարեն, այդ կարգավիճակի հարցը ինչ պիտի լինի։ Դա ժողովրդին հետաքրքրում էլի մարդկանց արցախցիներին։ Հիմա Հադրութի այդ գյուղը, որը Ադրբեջանին է հանձնված կամ Քաշաթաղի այդ համայնքը, այդ մարդիկ որտեղի պիտի գրանցում ստանան։ Դեռ անորոշ է, դեռ կառավարությունն էլ, չգիտեմ, չեն որոշել։ Եթե մենք մեր ազգը մի քիչ շատ մեր պատմությունը ավելի լավ իմանա, չեմ կարծում, որ նման տարանջատում կմոցնի, որտեվ Արցախը, Սյունիքը շատ մեզ համար նշանակություն ունեն։ Աբովյանում արցախյան ընտանիքներ էինք փնտրում, սակայն հանդիպեցինք աշտարակից Աբովյան հասած ընտանիքի, ովքեր իրենց մարզում աջակցություն չգտնելով հասել էին քաղաք Աբովյան ոչ պետական կազմակերպությունից աջակցություն ստանալու համար։ Խնդրեցին, որ իրենց պատմությունը լուսաբանենք։ Իրանք անընդհատ թոքաբոր, վիրահատությունատար է, երիկամների խնդիր ունի, միակողմանի խլություն ունի։ Կասեք, ինչքան եք նպաստ ստանում։ Նպաստ ստանում եմ 37,000 դրամ ամսական։ Մեկ էլ երեխաների հաշվանդամության գումարն է։ Ապրել եմ վարձով, ամսական 100,000 վարձ եմ տվել, 17 տարի ապրել ենք վարձով։ Վարձը չտալու համար մենք տեղափոխվեցինք Կոշ, հիմա ճիշտ է, այնտեղ այդքան էլ լավ վիճակում չի, ասենք, պայմանները նորմալ պայմաններում չի, բայց դե ստիպված ենք եղել, որ այնտեղ գնանք ապրենք։ Ինչի հույսով էին սարքում Ղարաբաղցիները հարուստ էին, ինչ էին, որ տենց միանգամից մեր հայերը առթավորվեցին, հետի չգիտեմ, ստիպված մենք դուրս եկանք, գնացինք դե տարիքով կին, որը ինքը անձամբ ինքը խնամքի կարիք ուներ, մենք իրան պահել ենք, հիմա ինքը մահացել է, սնունդը իրանցը պետքա նորմալ սնունդ, ասենք ամեն ձևով իրանցը լրիվ տարբերվելու է, բայց հնարավորություն չունեմ, որ ամեն օր ես իրանց սնունդը տամ այն ինչը, որ իրանց պետք է։ Սովածը չեմ ասում սոված են, ուտում են, բայց ասենք ինքը որ պիտի իմ երեխեն ուտի շաբաթական ձկնեղեն, մսեղենը, ես ասենք ինքնան տալիս եմ կռուպեղենը։ Իրանք եթե մարդկային իմունոգլոբուլինը ստանան ամեն օր, իրանց ժամին, իրանք չեն այդքան հաճախակի հիվանդությունը էլ գոնե կպահպանվի, բայց չեմ կարողանում, հատ արժի 2300 դրամ, երկու երեխան ստանում են, ամեն օր պիտի ստանան։ Այսօրվա մեր հյուրն է Հադրութի դեօկուպացիա հասարակական կազմակերպության նախագահ Արփի Վանյանը։ Ողջույն Տիկին Վանյան։ Արցախի փախստականները բազմաթիվ խնդիրներ ունեն, սկսած բանկերում ունեցած վարկերից մինչև կեցության խնդիրը։ Այս պարագայում ո՞րն է ավելի հրատապ լուծում պահանջում։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում երկու խնդիրներ հրատապ են, բայց դե ավելի շատ, եթե հրատապություն առաջինը, դա գեցության խնդիրն է։ Մարդիկ տեղափոխվեցին այստեղ սկզբնական շրջանում, իհարկե բարեկամների տան, անծանոթների անգամ, շատ մարդիկ, անծանոթ մարդիկ նրանց տանիք տվեցին եւ այլ ապրում էին հետո հյուրանոցներում, բայց օրինակ ունենք հյուրանոցներ, որոնք մարդկանց պիտի պահեն մինչև մարտ, ապրիլ ամիսները, հետո այդ մարդիկ կանգնում են խնդրի առաջ, ուր պետք է գնան, որտեղ բնակվեն, բնականաբար բարեկամների, ծանոթների տան երկար չես կարող մնալ ապրել, վարձով բնակարան վերցնելու համար վարձերը շատ բարձր են ու ցավով պիտի նշեմ, որ մեծ մասամբ բարձրացան հենց այս դեպքերի շրջանակներում, հենց դեպքերը եղան, բարձրը չգիտես ինչու բարձրացան բնակարանների ու մարդկանց մեծ մասի վիճակի չի նաև այդ վարձերը փակելու։ Մի խոսքով առաջնահերթը դա գեցության խնդիրն է, բայց դե բանկերին էլ էլի հույս շատ կարևոր է, որովհետև բռնի տեղահանվածները ինչի համար որ վարկ են վերցրել, չէ, հիմա մեծ հաշվով այդ ամենը չկա, հողի համար են վերցրել, բնակարան ձեռք բերելու համար, գույք եւ այլ, այդ ամենը մնաց թշնամուն, հիմա նրանք պետք է փակեն այդ վարկերը, չգիտես ինչի, բայց մյուս կողմից էլ բանկերն էլ չեն կարող նաև ըստ ումա ինչ-որ չեզոք հասնել այդ վարկերը, որովհետև սեփական գործ է եւ այլը, ու այստեղ երևի թե շատ կարեւոր է պետության դերը։
պետությունը պետք է մտածի ինչ որ մեխանիզմ, որպեսզի այս հարցը լուծի, որովհետև մարդիկ ապրելու հնարավորություն չունեն, ինչ մնաց մի հատ էլ բանկերի վարկեր փակեն։ Տիկին Վանյան, արդյոք կա հաշվառում, թե քանի արցախցի է հետ վերադարձել Արցախ եւ արդյոք կան արցախցիներ, ովքեր Հայաստանից արտագաղթել են։ Ուրեմն 13500 հադրութեցի մոտավոր բռնի ուժով տեղահանվել է հադրութից, նրանցից մոտ 3000 մարդ արդեն վերադարձել է Ստեփանակերտ մեծ մասամբ, 1000 հոգի մոտավորապես եմ ես դա ասում, չեմ կարող հստակ թվեր ասել, արտագաղթել են Հայաստանից, բայց 10000-ի չափով 9000 քանի մարդ Հայաստանում է, նրանց մեծ մասը տեղակայված է Երևանում, բայց դե Հայաստանի գրեթե բոլոր շրջաններում եւս ապրում են մարդիկ։ Թշնամուն մնացած այդ տարածքներում ադրբեջանական բնակիչներ հաստատվել են արդեն թե։ Ասում են բնակիչներ չկան, ասում են դե մենք չեն կարող գնալ այնտեղ տեսնել մեր աչքով, բայց ասում են բնակիչներ չկան, ապրում են սպաներ, իրենց սպաներն են ապրում, շատ բնակարաններ, տներ, թաղամասեր վառել են, մի քանի տներում էլ իրենք այդպես տեղակայված ապրում են։ Արցախում բնակվելու համար մեր մնացած տարածքներում ամեն կերպ իշխանությունները շահագրգռում են արցախցիներին, նույնիսկ ավելարտոնություններ խոստանում։ Ինչքանով է ապահովագրված արցախցին, եթե ռուս խաղաղապահների վրա է հույսը դրված միայն։ Ինձ թվում է հարցի պատասխանը բոլորս գիտենք, գրեթե ապահովագրված չի։ Մանավանդ որ այս մարդկանց բռնի տեղահանվածներին ուզում են փորձում են տեղավորել սահմանամերձ էլի գյուղերում։ Ես ունեմ բարեկամներ, ովքեր ասում են մենք վերադարձել են ու իրենք ասում են ես որ դուրս եմ գալիս պատշգամբ, թշնամու դիրքերը տեսնում են ու ինքը հղիկին է։ Հասկանում եք, մի քանի մետրի պատմություն է ու թշնամին հանգիստ է այս պահին զուտ այն պատճառով, որ այնտեղ ռուս խաղաղապահներն են, բայց մենք գիտենք, մենք ապրել ենք, մենք բոլորս տեսանք, թե ինչ կարող է անել թուրքը, չեմ ասում ադրբեջանցիները, բոլորն էլ նույնն են, նույն թուրքն են, այսինքն չկա անվտանգության երաշխիք, ոչ մի երաշխիք, մանավանդ մեր բանակը, եթե այսօրին է, մենք չգիտենք անգամ ինչ է սպասվում մեզ այդ առումով, եթե ռուսական զորքերը այստեղ է խաղապահները 5 տարով, որից արդեն կես տարին էլ անցավ, 4.5 տարի, եթե իրենք որոշեցին հետ գնալ 4.5 տարի հետո, ինչ է լինելու այս մարդկանց հետ, արցախցիների ընդհանուր եւ առավել եւս այն մարդկանց հետ, ում նորից վերադարձնում են Արցախ ու այն սահմանամերձ տարածքները։ Իսկ ի՞նչն է հիմնական դրդում մարդկանց գնալ օրինակ ապրել Ստեփանակերտում։ Ուր գնան։ Հայաստանում ապրել բոլորը չեն կարող, շատ դժվար է, չունեն տուն, չունեն աշխատանք, չունեն հնարավորություն ոչ մի ապրելու։ Իսկ եթե համեմատենք այստեղի բնակարանների վարձերը ու այնտեղի տարբերությունը։ Ճիշտն ասած այնտեղ եւս շատ բարձրացավ, ցավոք սրտի, դա էլի ցավով եմ ասում, բայց դե այնտեղ գոնե պետությունը ինչ որ ձև փորձում է վերադարձածներին ապահովել, դա կացարաններ են տալիս, չգիտեմ, հյուրանոցներում եւ այլ, ամեն մեկի հարցը մի ձև լուծում են։ Տներ են կառուցում, ովքեր ուզում են կարող են գնալ ապրել, իսկ Հայաստանում մեծ հաշվով մարդիկ թողնվել են բախտիկը մահաճուկին, կարող եմ այսպես ասել, այս պահի դրությամբ դա է։ Արագ կառուցվող տների մասով ինչ կասեք, որ Ստեփանակերտում հիմա կառուցվում են։ Դա կարող է հարցի ժամանակավոր լուծում լինել իհարկե։ Եթե կարողանան դա անել, մարդկանց տեղավորեն, միջև իհարկե մենք լուծենք մեր ամենակարևոր խնդիրը, ինչը նաև մեր ՀԿ-ի լոզունգն է դեօկուպացիան հադրութի, այսինքն մենք չենք հաշտվում այն մտքի հետ, որ վերջ տեղահանվել ենք, տվել ենք թուրքերին ու հարցը լուծված ինչպես ասում է Ալիևը, չէ՞, ասենք մենք իր ասածով չենք, մենք գտնում ենք, որ դա չգիտեմ, ինչ որ պատահական սխալ դեպքերի բերումով է եղել, չեմ ուզում շատ ավելի մանրանալ, բայց մենք անպայման հետ ենք վերադառնալու։ Իսկ ձեր կարծիքով ինչու Հայաստանում ոչինչ չեն անում։ Ինչ առումով ոչինչ, Նույն բնակարանների, երբ որ Արցախում օգնություն կա, իսկ այստեղ չկա։
Դե չգիտեմ, չեմ կարող ես դա ասել, դա երևի կառավարությունը պիտի որոշի, հա, այդ մարդկանց ամեն ինչ թողնված է սովորական մարդկանց ուսերին, ես օրինակ ես որպես Հադրութի ներկայացուցիչ նախ ուզում եմ օգտվելով նաև ձեր եթերից կրկին անգամ շնորհակալություն հայտնել այն բոլոր հայերին, Հայաստանում բնակվող հայերին, ովքեր այսքան ժամանակ ձեռք են մեկնել, բռնել են այդ մարդկանց ձեռքը, ովքեր տանիք են տվել, մի բաժակ ջուր են տվել եւ այլ քաջալերման խոսք են ասել, շատ են այդ մարդիկ, ու դա շատ լավ է, որ կան այդպիսի մարդիկ, բայց շատ վատ է, որ այս ամենը տոկոսային հարաբերությամբ մեծ մասամբ դրված է հենց մարդկանց ուսերին, ոչ թե պետության կառավարության այդա է։ Անհատների եւ կազմակերպությունների գրանցված աշխատանքի անցնելու դեպքում վարկային պարտավորությունները չկատարելու պատճառով շատերի աշխատավարձերը կալանքի տակ կդրվի։ Այս դեպքում ինչ կարելի է անել կամ ինչ կարող է անել պետությունը, որ չի անում։ Ես չգիտեմ, պետությունը պետք է առաջին հերթին դրա մասին հենց մտածի, ինքը պետք է բանկի հետ համագործակցի ու այս հարցը լուծի, որտեղ այս մարդիկ վերջի նորից եմ կրկնում, իրենք թողել են այն ամենը, ինչի համար վարկ են վերցրել, չէ՞, բանկից իրենք թողել են իրենց տունը, իրենք թողել են իրենց կահույքը, չգիտեմ, մի խոսքով հողերը եւ այլ, իրենց խանութներ, իրենց բիզնեսները, սա շատ կարեւոր թեմայի դեպ շատ է շրջանառվում, որտեղ արցախցիները ու մանավանդ հադրութիները բավականին լավ էին ապրում։ Իրենք բոլորն էլ ունեին եւ իրենց տները, եւ մեքենաներ, եւ բիզնեսներ, եւ հողեր, մի խոսքով ամեն ինչ ունեին այդ մարդիկ, որոշ մասը վարկով էր անում, մյուսները իրենց քրտնքով կապ չունի, ինչպես հիմա այդ մարդիկ ամեն ինչ թողել են։ Ստացվում է այդ ամենը տրվեց թշնամուն, բայց դրա դիմաց այս մարդիկ, ովքեր հիմա մի կոպեկ փորձում են փող աշխատեն, որպեսզի ապրեն, ովքեր գոնե այստեղ պիտի այո, մի տուն կառուցեն կամ վարձով վերցնեն, հիմա այդ գումարը պիտի Ադրբեջանին մնացած ինչ որ абսուրդային sense իրավիճակ է, որից պետք է էլի եք գտնի պետությունը իհարկե։ Իսկ դուք որպես հասարակական կազմակերպության նախագահ դիմել եք այս հարցով կառավարությանը։ Մենք դիմել ենք, մենք նամակներով անընդհատ գույքագրում ենք այդ մարդկանց վնասները, հադրութիների, տարբեր խնդիրներ, հա, տեսակավորում ենք, այսպես ասած։ Իսկ ինչ արձագանք եք ստացել։ Ես կարծում եմ այս կառավարության պայմաններում իրենց հետ համագործակցել դա ինչ որ Իքյազի ժանրից է։ Իսկ Արցախում։ Արցախում փորձում ենք դա էլ կանենք, հիմա քանի որ հադրութիների մեծ մասը հենց այստեղ է, Հայաստանում է, մենք ավելի շատ փորձում ենք Հայաստանում դա անել, բայց որոշել ենք նաև ունենալ մասնակից։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ այնտեղ կա օգնություն, այնտեղ չեն, այստեղ չկա, բայց այստեղ են։ Չունեն շատ բարձ պատճառով, տեսեք, Ստեփանակերտը փոքրիկ քաղաք է, չգիտեմ ովքեր եղել են մեր ուսանողության տարիներին, օրինակ շատ դժվար էր անգամ այն տարիներին ինչ որ մի հատ կացարան գտնել, վարձով վերցնել։ Պրիմիտիվ բան է դա։ Փոքրիկ քաղաք է ու այսքան Շուշիից բռնի տեղահանվածներ, Հադրութից բռնի տեղահանվածներ, Ասկերանից, Մարտունուց, ամեն տեղից, դրանք երևի մոտ, չգիտեմ քանի հազար է, երևի 30,000 հասնող մարդ է Ստեփանակերտը չի կարող այդքան մարդու տեղավորել, այդքան բան։ Արցախցիների մեծ մասը չեն կարողացել իրենց հետ ոչինչ վերցնել, անգամ առաջին անհրաժեշտության ապրանքները, քանի որ եղել է տարհանումը վատ կազմակերպված եւ այն պատճառով, որ մեկ օր առաջ տեղյակ չեն եղել պատերազմի սկսվելու մասին։ Այստեղ որևէ միտում տեսնում եք։ Ես չեմ ուզում միտում տեսնել, չէի ուզենա տեսնել միտում, ճիշտ ասած, դա շատ ցավոտ է։ Բայց իհարկե հարց առաջանում է, ինչպես կարող են համապատասխան մարմինները տեղյակ չլինել նման լայնածավալ պատերազմի մասին։ Դա հնարավոր է։ Արցախի գրաված տարածքների քաղաքացիները ինչ կարգավիճակ ունեն այժմ, նրանց գրանցումների հարցը ինչպես է լուծվելու։ Փախստականի կարգավիճակ չունեն եւ եթե իմ կարծիքն եք ուզում իմանալ, չէի ուզենա որ ունենային, որովհետեւ դա մի քիչ արդեն այլ կարգավիճակ է, դա ենթադրում է, որ այդ մարդկանց արդեն կարող են հատուկ ծրագրերով, անգամ շատ դեպքերում հենց Ադրբեջանի կողմից կազմակերպված ծրագրերով տեղահանեն ուրիշ երկրներ, հա տեղափոխեն ուրիշ երկրներ ու այդպես այդ քայլով հայաթափեն Արցախը։ Դա շատ վտանգավոր է։ Հետո քիչ ավելի տենց մենք ուզում ենք վերադառնանք։ Ես հաշվում եմ, որ արցախցիները, հադրութիները, շուշեցիները եւ ուրիշ բռնի տեղահանվածները իրենք պարզապես բռնի տեղահանված մարդիկ են,
որոնք պիտի վերադառնան իրենց հայրենիք։ Այսքան բան։ Իսկ վերադարձի լուծումը ինչպես եք պատկերացնում։ Իհարկե դիվանագիտական ճանապարհով ես կուզենայի դա լիներ, բայց ոչ մի ճանապարհ ոչ մի ճանապարհ ված չեն վերաբերվում, եթե կլինի վերադարձ ու ինձ թվում է յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր արցախցի փափագում է այդ մասին։ Տիկին Վանյան, շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր այսքաններ, շարունակեք հետևել մեզ ամեն կիրակի Երկիր մեդիայի եթերում։ Եվ վերջում, եթե ունեք հարցեր եւ դրանք բարձրաձայնելու անհրաժեշտություն կա, զանգահարեք էկրանին երևացող հեռախոսահամարով։ Հաջողություն։